Ես կխնդրեի մատչելի բացատրեիք, ինչ է պատրաստվում անել կառավարությունը, պետականացում են ինչ-որ այլ մեխանիզմով է փոխարինում, որ խնդրեմ կներկայացնեք ինչ մեթոդով եք շարժվելու և ինչ է լինելու առաջիկայում ընկերության կառավարման հետ։ Վարչապետը, հանրապետության վարչապետը նշեց մեխանիզմի առաջին քայլի մասին, դա կառավարման մասին է, ավելի մանրամասն օրենքի նախագծի փոփոխությունը արտահերթ նիստում կլինի առաջիկա օրերին, որքան տեղեկացված եմ արդեն իսկ մեր խմբակցությունը, կառավարող խմբակցությունը նախագիծը պատրաստել է և կարծես թե շրջանառվել է կամ շրջանառման փուլում է և արտահերթում լինելու է, երևի թե դրանից ավել այս պահին չեմ կարող ինձ թույլ տալ մեկնաբանել, քանի որ հրապարակման գործընթացը որոշակի մեթոդաբանություն ունի այդ տրամաբանության ինչ է լինելու այստեղ կառավարիչ է փոխվելու, ինչ է լինելու այդ նախագծերով, ո՞նց է լինելու, էլի բան արդեն ասացի, որ կառավարման մեջ, քանի որ մենք այսօր խնդիրներ ենք արձանագրում, երեք տեսեք մեկ դրվագ հանրապետության վարչապետը երեք ներկայացրեց, երբ որ խոշոր գործարարը մեծ ծավալի ներդրում էր արել և այսպես ասած իմանալով մի քանի $100,000 միջոցառում էր կազմակերպել բացման ներկայացում, այսինքն տասնյակ միլիոնավոր դոլարի մարդը ներդրումներ էր արել, համարել էր, որ մի քանի $100,000 բացում էլ երևի թե պետք է անի և այդ մարդը կորցրեց այդ գումարները։ Հիմա կասեմ ինչ, որովհետև էլեկտրաէներգիայի անջատում տեղի ունեցավ, այն պահին, երբ որ պիտի բացումը տեղի ունենար, այդ օտարերկրյա մասնագետներ հյուրեր էր հրավիրել և դա օրինակ մեկ դեպք, ուրիշ դեպք հենց երեք գործարաններից մեկից եմ ստացել, ով նոր տեխնոլոգիաներ է գնել և այդ նոր տեխնոլոգիաները պարբերաբար հետի կողմից անջատումների հետևանքով փչացել են, որովհետև ոչ մի ճապոնացի չի պատկերացնում, որ օրինակ օրը 5 անգամ կարող է լույսը անջատվել մի անգամ։ Կարողանում եք այնպես անել, որ այդ անջատումները չլինեն, օրինակ ինչ եք անել, որ հետից ասում են մոտ $700 միլիոն ներդրում են արել, որովհետև համակարգը շատ մաշված է և դեռ բազմաթիվ միլիոնների այդպես ներդրումի կարիք ժամանակ։ Դե ինձ էլ գործարար միջավայրն ասում է, որ միլիարդավոր դոլարների ներդրումներ է արել, որոնք շատ հաճախ առ-ոչինչ են դառնում, այդպիսի անպատասխան, որովհետև երբ որ դու առնում ես մի քանի միլիոն դոլարանոց սարք, հետո գալիս է որը նախատեսված չի որևէ պարագայում նրա համար, որովհետև այդ սարքը որ ճապոնացիները կամ գերմանացիները սարքում են, չեն պատկերացնում, որ օրը կարա 5 անգամ հեծը լույսերը անջատի։ Հեծը ո՞նց է։ Հեծը բանավաճ շուկան հարցնում։ Չէ, դες պատասխանեցի ես ինքս եմ։ Շտաբում խնդրեմ մեկական հարցնամ։ Այն ամենայնիվ սա մասնավոր բիզնեսի իրանալու փորձ չի արդյոք կառավարության պետության կողմից եւ դու կարծում եք Հայաստանը միակ երկիրն է, որտեղ օրինակ հոսանք անջատվում է։ Հայաստանը միակ երկիրը չի վստահաբար, բայց ձեր առաջին հարցի պատասխանը միանշանակ եւ հստակ ոչ, որովհետեւ դուք կտեսնեք եւ նախագիծը եւ մեր օրենսդրությամբ բոլոր հիմքերը սահմանված են, այսինքն այն ինչ որ տեղի կունենա, բացարձակապես դա մեր օրենսդրությամբ սահմանված է եղել, մենք մեր օրենսդրությամբ սահմանված դեպքերի իրացումն ենք ապահովելու։ Դա մենք բազմաթիվ օրենքներ ունենք, որոնք ենթադրում են պարտավորություն պետության, կառավարության, մասնավորի, մարդու, քաղաքացու, այսինքն դրանք պարտավորությունների կատարման շրջանակում եւ հանրային շահի գերակայության մասին, այսինքն երբ որ որն է ամենակարևորը, պետությունը, ժողովուրդը, հանրությունը եւ այդ կարևորության տրամաբանությամբ պետք է մենք շարժվենք, մենք չենք կարող մեկ մարդու շահը գերադասենք հազարավոր, 100,000-ավոր, միլիոնավոր մարդկանց շահերից։ Մենք չենք կարող մեկ մարդու ասել դու ինչ ուզես կարող ես անել եւ օրինակ հազարավոր տնտեսվարողներ բիզնեսներ կորցնեն, հազարավոր տնտեսվարողներ 100 միլիոնավոր դոլարներ կորցնեն, 100,000-ավոր մարդիկ մնան առանց լույս։ Պետական կառավարման համակարգում պարալիզացվի, որովհետեւ բանա, չգիտես ինչի, օրինակ 3 էկոնոմիկայի նախարարությունում կես ժամի մեկ ասենք իմ համար շատ անհասկանալի լույսերը անջատվում էին։